Բարև ձեզ։ Եթերում բուն զրույց ընտրություններ հաղորդաշարն է, ես Աննա Մինասյանն եմ։ Ժողովրդավարական ընտրությունների կարևորագույն դերակատարը մարդն է, ընտրողը։ Հանրային տրամադրությունների մասին ինչ են հուշում վերջին հարցումները, այսօր քննարկենք ընտրական գործընթացների փորձագետ Տաթև Ղազարյանի հետ։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, որ եկել եք։ Բարև ձեզ, Աննա, շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Ղազարյան, հարցումներից սկսենք եւ վերջերս, բոլորովին վերջերս հրապարակվեցին Միջազգային Հանրապետական ինստիտուտի վերջին հարցման տվյալները, որոնք աստորեն փետրվարին անցկացված ուսումնասիրության արդյունքներն էին։ Մեր հաղորդաշարի ընթացքում աշնանը հիմնականում մենք շատ ենք հղում նույն Միջազգային Հանրապետական ինստիտուտի, բայց կարծես հունիսին կատարված հետազոտության արդյունքներին, եւ ես կուզեմ, որ մենք մի քիչ այսօր փորձենք քննարկել ձեր պատկերացմամբ այս հարցման ամենակարևոր, ամենաուշագրավ, ամենագուցե մտահոգիչ արդյունքները եւ փորձենք հասկանալ ինչ են դրանք մեզ ասում ընտրողների տրամադրությունների մասին, ընտրություններին ընդառաջ։ Ինքս անձամբ հնարավորություն ունեցա մասնակցելու IRI հարցումների սահիկաշարի ցուցադրությանը, մտահոգություններ բավականին կային, ինչպես նաև անհանգստություններ կապված ոչ միայն ընտրությունների արդյունքի հետ կապված, այլ առհասարակ հասարակական տրամադրությունների հետ որոշակի թեմաների շուրջ։ Օրինակ, եթե համեմատում ենք նախորդ հունիսին անցկացված ընտրությունների եւ այս փետրվարին անցկացված հարցումների հետ, որոշակի տոկոսային փոփոխություններ կան։ Իհարկե դրանք մեծ չեն, այսինքն մենք կտրուկ տարբերություն մի քանի ամիս արված հարցումների եւ այս հարցումների հետ կապված շատ չեք տեսնում։ Սակայն այնուամենայնիվ որոշակի քաղաքական ուժերի հանդեպ վստահության բարձրացում է նկատվել։ Օրինակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեպքում մոտավորապես մինչև 6-7% ավելացել է քաղաքացիների վստահությունը։ Դա իհարկե կարող է պայմանավորված լինել, եթե հունիսից հետո մինչև փետրվարին քաղաքացիական պայմանագրի կողմից արդեն որդեգրած, օրինակ որոշակի բարեփոխումներ կապված բանակի պարտադիր զինծառայության կրճատման հետ, 2 տարուց դարձնելով այն 1 տարի 6 ամիս, կապված օրինակ սահմանային քիչ թե շատ խաղաղ պայմաններին, այսինքն օրինակ զինվորներ չեն զոհվում հակառակորդի կրակոցից, եւ իհարկե օրինակ առողջապահական ապահովագրության պայմանավորված, որ քաղաքացիների բավականին մեծ մասի համար այն լուրջ բարեփոխում է համարվում, թե ինչպես այն իրականում գործում իրականության մեջ եւ ինչ բացթողումներ ունի, դա այս պահին գոնե հարցումներով քաղաքացիները չեն տվել եւ չենք էլ կարող կանխատեսել։ Մեկ այլ մտահոգություններ կային, այսինքն ավելի կոնկրետ մտահոգություններ կապված հետևյալներ, եթե փորձում ենք ուշադրություն դարձնել նախորդ ընտրություններին, 2021 թվականի ընտրությունների հարցումների հետ, միևնույն ժամանակաշրջանի, այն ժամանակ քաղաքացիների մեծամասնությունը ավելի հակված էր առաջնային մարտահրավեր կամ խնդիր համարել անվտանգությունը, պաշտպանությունը։ Հիմա նույնպես անվտանգությունը եւ պաշտպանությունը էլի առաջնային տեղում է, սակայն տոկոսային հարաբերակցությամբ այն ավելի նվազել է, փոխարենը բարձրացել է տնտեսական զարգացվածության, էկոնոմիկայի հետ կապված խնդիրների պահանջմունքները, այսինքն քաղաքացիները այլևս ուզում են, որ նրանց բարեկեցություն եւ այդ պայմանները կարծում են, որ պետք է անմիջապես հաջորդի անվտանգությանը։ Եթե ավելի մի քիչ մասնագիտական խորը վերլուծություն անենք այս տեսանկյունից, ստացվում է այսպես, որ 2021 թվականի ընտրությունը այնքան որ դրանից առաջ հաջորդում էր պատերազմը, COVID, այսինքն ինքը արդեն ճգնաժամային իրավիճակ էր ու արտահերթ ընտրությունների ենք մենք գնում, նորմալ էր համարվում այդ բարագայում, անվտանգության շուրջ քաղաքացիների մտահոգությունը այդ բարձր ցուցանիշներով։ Ներկա պայմաններում, օրինակ Մասլոյի բուրգով եթե փորձենք վերլուծել, մարդը ինչպես է, չէ, իր համար բուրգի ամենաառաջի շերտը իր անվտանգությունն է, ապահովությունը։ Քաղաքացին հասկանում է, որ ինչ որ մի փուլի հասել է, կայուն փուլի հասել է, որտեղ ինքը այլևս անվտանգ է, եւ երկրորդ փուլը, որ ինքը այլևս անվտանգ ապահով միջավայրում է ապրում, գալիս է իր սննդի հայթայթման ավելի լավ պայմանների ապրելու միջավայրը ստեղծելուն։ Այսինքն կարող ենք ասել այն էլեկտորատը, ընտրազանգվածը, ովքեր որ այդ նույն 30%-ը, գրեթե 30, մի քիչ ավել կամ մինչև 40%-ը, հիմա իրեն տեսնում է ապահովված այլևս անվտանգության տեսանկյունից ու ինքը ցանկանում է իր երկրորդ պահանջմունքը ներկայացնել, այն է արդեն ավելի լավ ապահով միջավայր, ավելի տնտեսապես զարգացած կայուն Հայաստանում ապրի։
Ինչը շատ տրամաբանական է, իսկ մասնակցության վերաբերյալ ինչ ունենք։ Մասնակցություն ընտրողները որքանով են վստահում ընտրական գործընթացներին, որքանով կարևոր են համարում իրենց մասնակցությունը, արդյոք պատրաստվում են մասնակցել ընտրություններին։ Իհարկե շատ շուտ է դեռ, այսինքն միշտ էլ այդպես եղել է հարցումների ժամանակ շատ բարձր տոկոս ասում է, որ պատրաստվում են, բայց ընտրություններին ավելի քիչ մարդ է մասնակցում։ Դա նորմալ է, որովհետև մարդը տանը նստած հարցումն պատասխանելուց կարող է բարի մտադրություններ ունենալ, բայց հետո դրանք իրականացություն չդարձնել, բայց այդուհանդերձ դա տրամադրություն է մատնանշում եւ ինչ ունենք մենք այս առումով ընտրողները ուզում են գնալ ընտրություններին մասնակցել։ Այստեղ այարայը շատ հետաքրքիր տարանջատում էր իրականացրել տարիքային, շերտերով բաշխելով տեսեք 56 տարեկանից եւ ավել տարիքի մարդիկ ավելի հակված են, այսինքն մեծամասնությունը իրենց պատրաստում էր գնալ ընտրությունների եւ այս պարագայում մենք իրականությունում էլ ունենք նույնը, այսինքն միշտ մեզ մոտ բարձր տարիքի մարդիկ ակտիվ մասնակցում են ընտրությունների։ Միջին տարիքը 30-ից ավել էր, որ պատրաստվում էր գնալ ընտրությունների, իսկ երիտասարդները, այսինքն առաջին անգամ ընտրողները 18 տարեկանից մինչև 25 տարեկան ընտրողների դեպքում մենք ունենք բավականին ցածր եւ ունենք իրականում մասնակցություն եւ ունենք այս պարագայում հարցումները խոստովանում են, որ իրենք չեն ցանկանում մասնակցել ընտրություններին, այսինքն իրենք հետաքրքրված չեն ընտրություններով։ Իսկ պատճառների շարքում ինչ է նշվում։ Գուցե տարբեր տարիքային խմբերում տարբեր են պատճառները, բայց ընդհանուր առմամբ կամ ըստ տարիքային խմբերի։ Հիմնականում, եթե ըստ էլի հարցումների վրա կենտրոնանք, ըստ հարցումների նախ պատճառը որպես այդպեսին չեն նշում, հիմնական նշում, որ դժվարանում են պատասխանել կամ չեն պատկերացնում լավ քաղաքականությունը։ Այսինքն իրենց այդ դերում, որ կարող են գնալ ընտրություն կատարել, իրենք դեռևս պատրաստ չեն ու դժվարանում են հասկանալ։ Նախ որովհետև այս տարիքային շերտը նաև երբ որ հարցումներով ասում են թե օրինակ եթե հաջորդ կիրակի լինի ընտրությունները, ում կքվեարկեք, օրինակ տարիքային բոլոր կուսակցությունների դեպքում էլ ամենացածր իրենց օգտին քվեարկողները դա երիտասարդներն են, որովհետև երիտասարդներն հասարակ չեն պատրաստվում քվեարկել։ Կամ մեծ մասը ասում է դեռ չի կողմնորոշվել, կամ դժվարանում են պատասխանել, դեռ չեն պատկերացնում, ովքեր կան քաղաքական դաշտում կամ առհասարակ իրենց դերը չեն պատկերացնում։ Այս մասով ես իհարկե կուզենայի ներկայացնել մի քանի գործող իրավիճակներ, որոնք մենք ունենք, հարցումներից դուրս Հայաստանում։ Ինքս էլ այս պահին աշխատում եմ երիտասարդ ծրագրեր ունենք, աշխատում ենք առաջին անգամ ընտրողների հետ, այսինքն 18 տարեկանից մինչև 21 տարեկանների, ովքեր որ 2026 թվականի հունիսի 7-ին կլինի իրենց կյանքի առաջին ընտրությունները, որ կմասնակցեն, շատ ինքս ինձ համար առանց բավականին մեծ հետազոտություն եմ նաև իրականացնում զուգահեռ, հասկանալու որոնք են դրդապատճառները, որ օրինակ իրենք չեն ցանկանում մասնակցել ու ասեմ, որ Էվիրիկա չենք բացահայտում, խնդիրը ոչ թե այնտեղ է, որ օրինակ մեծահասակների դեպքում չեն կողմնորոշում թե քաղաքական ուժեցում ընտրել, երիտասարդների դեպքում այլ է, իրենք պարզապես չեն ցանկանում այս գործընթացների մեջ մասնակցություն ունենալ։ Այսինքն մի քանի փուլերի պետք է բաժանենք, այն իմաստով, որ նախ իրենք պիտի ցանկություն ունենան մասնակցելու, եւ որ ցանկություն ունենում են մասնակցելու, հետո պիտի հասկանան, թե ում են ցանկանում ընտրել։ Եկեք sense ավելի խորը գնանք, հասկանալու համար երիտասարդները 18 տարեկան ինքը Հայաստանում որտեղ պիտի տեսնի իր իրավունքները, ընտրական իրավունքը, որտեղ պիտի ճանաչի իր ընտրական իրավունքը եւ որտեղ գրի իր պատասխանատվությունը։ Ինքը դրա հետ որտեղ է ծանոթանում։ Եթե դպրոցում է ծանոթանում, օրինակ հասարակագիտության առարկայից հպանցիկ ինչ է ընտրությունները, ընտրական համակարգերը, դա չի տալի այն քաղաքացիական կրթությունը եւ քաղաքացիական գիտակցությունը, որը իրեն դրթելու է տարիներ հետո օրինակ գնալ ընտրությունների եւ մասնակցել։ Հետո երիտասարդներ շատերը օրինակ աշխատում են, սովորում են, տարբեր մասնագիտություններ ունեն, էլի բաց է մնում քաղաքացիական կրթության մասը հատկապես ընտրությունների մասով։ Եթե օրինակ հիմա նայում ենք, ասում ենք երիտասարդները ակտիվ չեն, քաղաքացիական ակտիվիզմ չունեն, ես կասեմ հակառակը։ Եկեք նայենք օրինակ բնապահպանական միջոցառումներին, կամավորական միջոցառումներին, ավելի շատ երիտասարդներ են մասնակցում։ Մենք խնդիր ունենք պարզապես քաղաքականությունը ուսումնասիրելու եւ ընտրություններին մասնակցելու մասով միայն երիտասարդների չմասնակցության մեծ տոկոսը։ Օրինակ վերջերս Հայաստանի համայնքներում կառավարակ մասնակցել բյուջետավորում ծրագիրը կառավարության եւ համայնքների հետ միասին, այդտեղ էլ տեսնում ենք հակառակը, որ ամենաբարձր մասնակցություն ունեն երիտասարդները։ Ինչը բնական է եւ որովհետեւ քվեարկությունը on-line է, օրինակ քվեարկությունը on-line է, որովհետեւ իսկ երիտասարդները մեծահասակները չեն մասնակցում կամ չեն կարողանում, որովհետեւ դժվարամատչելի, իսկ երիտասարդների համար մատչելի, որովհետեւ իրենք տանը նստած պարզապես մեկ քլիկով իրենց քվեարկությունը կատարում են։ Իսկ հիմա իրենց համար տանից դուրս գալ, գնալ տեղամաս, ընտրություն կատարել, դա իրենց համար կարծես թե ինչ-որ լրացուցիչ բեռու պարտականություն է, բայց մինչ այդ էլ եւ կա շատ մեծ մտավախություն։
Այսինքն եթե օրինակ նորից վերանայենք 2018-ի իրադարձությունները, հա, հեղափոխության, որտեղ որ երիտասարդությունն էր ակտիվ մասնակցել, երիտասարդությունը փորձեց իր ներուժը ցույց տալ ու դրանից հետո օրինակ հեղափոխական բարեփոխումները շատ դանդաղ տեմպեր ունեցան, այսինքն կար երիտասարդության մոտ ապաթիա, հիասթափություն։ Ուստի հիմա այդ նույն երիտասարդությունը չի ցանկանում իր վրա վերցնել այդ բեռը ու շարունակել մասնակցել ընտրություններին։ Բայց մի ճշտում, այդ երիտասարդությունը այլևս նույնը չէ։ Այո, նույնը չէ, բայց դասերը այդ երիտասարդի համար նույնն են։ Հիմա միջին տարիքի ընտրողներն են 30 անց, իսկ հիմիկվա երիտասարդները հեղափոխության ժամանակ դպրոցական էին եւ դժվար գուցե չեմ կարծում որ մասնակցում էին դեռ, այսինքն այդ առաջին անգամ ընտրողները 18 տարեկանները իրականում կարելի ասել ձևավորվել են հետ հեղափոխական Հայաստանում եւ դա է հետաքրքիր, որ այդ ինչ ենք մենք արել սխալ կամ գուցե թերի կամ ոչ այնքան լավ, որ այսօրվա առաջին անգամ ընտրողը հետաքրքրված չէ քաղաքական գործընթացներում կամ գուցե մենք արել ենք ճիշտ բան, որ իրենք հանգիստ են եւ կարող են զբաղվել իրենց գործերով։ Ինչ է կարծում, թե այնպես ում դերակատարումն է կամ ում պարտականությունն է, պատասխանատվությունն է երիտասարդներին ներգրավել առհասարակ որևէ գործընթացում, բայց հատկապես ընտրական գործընթացներում։ Միանշանակ, երբ որ մենք խոսում ենք կայացած պետության մասին, բնականաբար ինստիտուտներ կան, որոնք որ իրենց վրա պետք է վերցնեն այդ պատասխանատվությունը։ Այսինքն երիտասարդը ինչ որ մի օղակով է անցնում, դպրոցը, օրինակ հանրակրթությունը գրեթե պարտադիր է բոլորի համար, այսինքն նախ մինչև ընտրական իրավունքը մարդու ունի կրթության իրավունք։ Ինքը դպրոցում է սովորում, հետո եթե իհարկե հնարավորություն է կամ ցանկություն շարունակում է այլ ուսումնական հաստատություններում կրթությունը, բայց այն օղակը, որը որ ամենամոտն է, հա 18 տարեկանին, դա դպրոցն է։ Այսինքն դպրոցի ավարտական դասարաններում քաղաքացիական կրթությունը կարծում պետք է ավելի մեթոդաբանությունը կրթական նոր փոփոխությունների ենթարկվի եւ դա պարտադիր առարկա լինի կամ գոնե մի առարկայի մեջ պարտադիր դասաժամեր լինեն։ Բացի այդ, եթե օրինակ վերցնենք մեծահասակների դեպքում իրենք հնարավորություն չեն ունեցել, հա, իրենց երիտասարդ տարիներին շատ սեղմ է եղել ինֆորմացիան, հիմա ինֆորմացիան այնքան շատ է, որ նույն երիտասարդը խճճվում է այս ապատարակատվական հոսքերի, այդ հիբրիդային հարձակումների մեջ ու ինքը դրանով արդեն իսկ իր մոտ վախ է ձևավորում, որ բա որ ես սխալվեմ, բա որ իմ սխալը անդառնալի լինի, ուստի ընտրում են пассив ընտրողի կարգավիճակը, այսինքն իրենք չեն մասնակցում ընտրություններին, ձայն չեն տալիս, բայց իհարկե իրենց չմասնակցությունը կոնկրետ դերակատարում է ունենում ընտրական process-ների վրա։ Իրենք չեն մասնակցում, բայց իրենց չմասնակցությունը 5 տարվա գալիք 5 տարվա կառավարման մեջ նշանակություն ունենում է։ Այսինքն իրենք ընտրում են իրենց համար անվտանգ գոտի, որտեղ որ իրենք չեն խառնվում, չեն մասնակցում, ուստի պատասխանատվություն էլ չեն կրում, որտեղ կարծում են, որ բավարար գիտակցություն չունեն ընտրությանը մասնակցելու եւ քվեարկելու։ Եվ կարող եմ ասել, որ ցերոս դա բոլոր ընտրողներին է վերաբերվում։ Իհարկե նորից այս ամբողջ շարքի ընթացքում մենք շեշտել ենք, որ ընտրությունը դա իրավունք է, ոչ թե պարտականություն։ Եվ գուցե դա այդքան էլ լավ չի, գուցե դուք էլ ձեր կարծիքը այդ հարցի շուրջ հայտնեք մեզ, բայց բոլորին է վերաբերվում ընտրություններին չմասնակցող մարդը, այո, ինքը պատասխանատվությունը իր վրայից դնում է ընտրողի վրա, այն մարդկանց վրա, ովքեր մասնակցում են ընտրություններին, եւ հետո իրեն վերապահում է իրավունք քննադատելու թե այդ մարդկանց կատարած ընտրությունը եւ թե այն իշխանությունը, որին այդ մարդիկ ընտրել են։ Այսինքն շատ հեշտ, այո, ես համաձայն եմ, կոմֆորտ գոտի է, որ ցանկացած սցենարում կարող ես հանգիստ նստել եւ ասել իմ ընտրածը չի, ձեր ընտրածն է, հա, որովհետեւ ցանկացած իշխանություն ի վերջո կոմֆորտ զոնան հենց ախր իրեն է ամենաշատը վնասելու, որովհետեւ եթե նույնիսկ դու ընտրություն չես կատարում, մեկ է, ինչ որ մեկը ընտրվելու է, ինչ որ թիմեր ընտրվել են ու առաջիկա 5 տարին կառավարվելու է։ Հիմա դու կարող ես հնարավորություն ունենալ քո ձայնով գնալու եւ նպաստելու այդ 5 տարվա, հա, կառավարման մեջ որևէ մեկին ընտրես ու ինքդ այդ պատասխանատվությունը կրես կամ աջակցես, բայց մեկ է քո չընտրելով այդ 5 տարին կառավարվելու է, ինչ որ մեկը հաստատ գնալու է։ Այս մասով, այսինքն շատ կարևոր որ իրենք գիտակցեն, թե իրենց չմասնակցությունը ինչպես է վնասում առաջին հերթին իրենց։ Այսինքն եւ նաեւ մենք ուրիշ խնդիր ունենք ավելի խորը մեր հասարակության շերտերում թաքնված եւ քաղաքացին
իրեն չի կապում պետության հետ։ Ինքը մեծ բաց է տեսնում պետությունը կարծես թե առանձին նոտար մարմին լինի, ինքը առանձին քաղաքացի է, բայց ինքը չի հասկանում, որ այս պետության ինքը ինչպես ապրում է, ինքը ինչից դժգոհ է, երբ օրինակ առավոտյան արթնացավ, ես միշտ ասում եմ, դուրս եք գալիս փողոց, գնում եք դպրոց, գնում եք աշխատավայր, չգիտեմ, հանդիպան, ու եթե ձեր կոշիկները կեղտոտում են, դուք ամբողջ օրը անձեռոցիկով մաքրում եք, կամ չգիտեմ, բողոքում եք օրինակ օդի աղտոտվածությունից ու չեք գնում ընտրություններին մասնակցում, դա ուղղակի ձեր դիրքորոշման արդյունքն է։ Այսինքն այն ինչ դուք չեք անում, դա ամենաուղիղ ազդում է հենց ձեր իսկ առօրյա կյանքի կենցաղի վրա։ Ուստի այստեղ ամենակարևորն է, որ իրենք նախ իրենց կապեն պետության հետ, ոնց որ տանն են, չէ, օրինակ մասնակցում որոշումների կայացմանը, ինչքան մեծանում են երեխաներն արդեն դառնում են չափահաս եւ ավելի, կարծես թե ընտանիքներում իրենց ձայնը ավելի մեծ կշիռ է ունենում։ Նույնն էլ պետության մեջ է։ Ինչու ենք մենք ասում, օրինակ 18 տարեկանին ենք տալիս այս կապույտ անձնագիրը քաղաքացիությունը։ Երիտասարդ, այսինքն մարդիկ ստանում են 18 տարեկանը դրանալուն պես անձնագիրը ու երբ որ գնում են ընտրատեղամաս, առաջի բանը որ իրենցից պահանջում են, դա այդ անձնագիրն է, մինչև անձնագիրը չստանաս, մյուս գործընթացներում չես կարող շարունակել։ Ու ինքը հենց այդ պահին պիտի հասկանա, եթե քեզ պետությունը տվել է այդ անձնագիրը, դու այլևս քաղաքացի ես, մարդուց դարձել ես քաղաքացի ստատուսի փոփոխություն ես ունեցել, այլևս դու այդ շրջափուլի մեջ ես, որում որ ունես պատասխանատվություն։ Ուզես, չուզես, խուսափես մեկ է, դու ունես այդ պատասխանատվությունը։ Որպեսի գոնե լավ թե վատ մասնակցես այդ կառավարմանը, կարող ես ուղղակի գնալ եւ քո պարտքը, այսպես ասած, կատարել, բայց ախր դա պարտքել չի, իհարկե, եթե շատ փիլիսոփայորեն խորանանք։ Այո, եւ նորից հիշենք, որ հիշեցնենք երևի, որ ժողովրդավարությունը օդից չի ընկել մեր գլխին։ Բազմաթիվ մարդիկ պայքարել են դրա համար ամբողջ աշխարհում, ընտրական իրավունքի համար ժամանակներ կային, կանայք չէին կարող մասնակցել ընտրություններին եւ մի շարք այդպիսի դեպքեր, եւ հիմա աշխարհում կան շատ երկրներ, որտեղ որ ընտրողը ուզում է ընտրել, բայց չի կարող ընտրել օբյեկտիվ կամ տարբեր սուբյեկտիվ պատճառներով, որովհետեւ ընտրական համակարգը կա, բայց ընտրություններ գոյություն փաստացի չունեն։ Հիմա այդ ես ուզում եմ այդ հարցին անդրադառնալ, ձեր շփումներում կամ այս հարցումների տվյալներով ինչ արձագանք եք լսում կամ ինչ տրամադրություն եք տեսնում մարդիկ այդ չքվեարկողները, հա, օրինակ ես հիշում եմ 10 տարի առաջ, 7-8 տարի առաջ միջև հեղափոխությունը առաջին ամենամեծ բլոկը մարդկանց որոնց мен չեմ գնալու քվեարկելու, որովհետև իմ ձայնը ոչինչ չի փոխում, որովհետև արդեն ընտրված է նախորդ այդ ընտրությունները ֆարս են եւ իմաստ չունի մասնակցել, այսինքն նախորդ հայտնի է ով է լինելու իշխանություն եւ հետեւաբար ես ինչի վեր կենամ տնից գնամ ընտրատեղամաս։ Հիմա կա այդ շերտը էլի մարդկանց, ովքեր որ կարծում են, որ կեղծ են ընտրությունները, անիմաստ է եւ այդ ամբողջը թատրոն է եւ արդեն ընտրված է նախորդ հաղթողը։ Այդ մտավախությունը, որը որ դուք նշեցիք, ես կբաժանեմ էլի երկու տարբեր աստիճանի կամ բևեռների։ Եթե օրինակ մենք հիմք ենք վերցնում Հայաստանի նախորդ ընտրությունները, որոնց որ այո մենք կեղծիքներ կար, այսինքն այն ինչը որ կարծես թե մեծահասակների համար դարձել էր քաղաքական տրավմա, հիշողություն, այդ նույն մեծահասակները փոխանցում են իրենց տան երիտասարդ անդամներին։ Վերջերս հիշում եմ դասընթացներից մեկի ժամանակ մի երիտասարդ ասաց, որ ինքը չի հավատում, որ իր ձայնը կարող է որոշիչ լինել, որովհետև օրինակ հողաշապատի ընտրություններում հոսանքազրկել են ընտրատեղամասը։ Ու ես եղել եմ այդ պահին ընտրատեղամասում, ասում եմ, ես ֆիզիկապես այդտեղ եղել եմ ու որևէ խնդիր չի առաջացել ինքը ու հետո փորձում հասկանալ երիտասարդը ինչի հիման վրա է 18 տարեկան երիտասարդը ինչի հիման վրա իր կարծիքը ձևավորել, բարձում է որ ինքը ոչ թե օրինակ լրատվականից է կարդացել կամ ինչը վերջ չի կարդացել, այլ ուղղակի իր papan տանը ասաց, որ անջատեցին տեղամասում հոսանքը, հիմա լցոնումը կիրականացնեն։ Այսինքն ընտանիքներում մեծահասակներն իրենց քաղաքական տրավմաները փոխանցում են երիտասարդներին, ու երիտասարդը, որը որ չի մտել նման գործընթացի մեջ, չի գնացել ընտրատեղամաս, չի պատկերացնում, որ օրինակ երբ որ գնում ցուցակի առաջի ստորագրությունը դնում է, մի հատ էլ այդ ստորագրության դիմաց հանձնաժողովի անդամը կնիքը դնում է, կամ որ մտնում է քվեախցիկ, որ գաղտնիությունը ամեն կերպ ապահովված է, հա, 100% ու բացառապես ինքն է քվեաթերթիկը դնելու ծրարի մեջ, այսինքն եթե ինքը այս process-ով չի անցել, Պարզ է, որ ինքը դառնալու է հետապատահեկատվության զոհը իր ընտանիքից սկսած, բայց երբ որ օրինակ ցույց ես տալիս այն մեխանիզմները, որոնք որ փորձել ենք լավարկել, հա, տարիների ընթացքում, որպեսզի քաղաքացին վստահ լինի, որ եթե ինքը գնում է ընտրատեղամաս եւ քվեարկում է,
իր քվեարկությունը չի կարող անհետանալ կամ իր քվեարկությունը չի կարող, այսպես ասած, կեղծվել։ Եթե երիտասարդը գալիս հասնում է այս փուլին, այսինքն մենք իրենց համար օրինակ սիմուլյացիոն ընտրատեղամաս ենք պատրաստում, ինքը վերջում հասկանում է, որ տարբերակ չկար, եթե ինքը անձամբ մասնակցել է, չկա տարբերակ այդտեղ կեղծելու։ Իհարկե, ես չեմ ասում, որ ամեն ինչ շատ 100% հրաշալի է, բայց այնուամենայնիվ իրենց մասով տեսնում են, գիտակցում են, որ գոնե այն շրջափուլը, որ կարող է օրինակ կեղծիքներ լինել, ու իրենք դրա մեջ հայտնվում են, իրենք դա կանխում են իրենց մասնակցելով։ Եվ կրկին սա վերաբերվում է թերևս մեր բոլոր հարգելի քաղաքացիներին եւ ընտրողներին, որովհետեւ այդ շատ հեշտ է, ես հիշում եմ նույն վաղաշաբաթի ընտրությունների ժամանակ, նաեւ Գյումրիի ընտրությունների ժամանակ այդ ընտրակեղծիքների մասին լուրերը ազանգերը այնքան էին, որ հնարավոր է օրինակ Երևանում Երևանում նստած ընտրողը երիտասարդ լինի, թոշակառու լինի, միջին տարիքի լինի, լսելով թե այ ինչ է տեղի ունենում վաղ շաբաթում, մտածի, որ դե բնականաբար ուրեմն վաղը նույնը տեղի ունենալու Երևանում եւ երկրի բոլոր ընտրատեղամասերում, այնպես որ այո, դա շատ կործանիչ իրականում դեր կարող է ունենալ այն իմաստով, որ ընտրությունների լեգիտիմությունը դեռ ընտրությունները չկայացած կամ դեռ չավարտված կասկածի տակ դնելը մարդկանց մոտ կարող է ստեղծել բան, տեսակետ, որ դե ինչի եմ գնում ընտրությունների, եթե կեղծվելու են կամ կեղծվել են ընտրությունները, այո։ Եվ այստեղ մի բան եմ ուզում կարևորել, բացի այն, որ օրինակ ունենք նախորդ ընտրությունից մնացած այդ տրավմատիկ հիշողությունները, այստեղ մենք նոր պայմաններում, այսինքն օրենսդրության փոփոխության եւ ավելի լավ ընտրությունների պայմաններում մենք այլ խնդիր ունենք, հա, օրինակ այդ կան մեծամասնությունը ազգային ժողովում, որը որ պետք է անպայման ապահովի։ Մարդիկ մտածում են, եթե ես գնամ ընտրության օրինակ մասնակցեմ եւ գիտեմ ու գնալու եմ այնպեսի մի ընտրության մի կուսակցության եմ հավանում, որը որ ենթադրենք 1-2 առավելագույնը 3% է հավաքելու, ու իրենք անցողիկ շեմը չեն հատելու, այսինքն չեն հայտնվելու խորհրդարանում, փոխարենը, երբ որ ինքը գնա այդ 1-ից 3%, հա, օրինակ կուսակցությունը ձայն տա, այնուհետև այդ ձայները ովքեր որ չեն անցել խորհրդան, չէ՞ որ գումարվում են անցածներին։ Ու ինքը մտածում է, ես ավելի լավ է չգնամ, որովհետև այն ուժի, որին որ ես ուզում եմ ընտրել, իրենք շանս չունեն խորհրդան անցնելու։ Ուստի ես չեմ գնա, չեմ քվեարկի, որ իմ ձայնով չնպաստեմ, անցնի այն ուժը, որին որ ես հակադիր բևեռում եմ տեսնում։ Նույն բանն է։ Բնականաբար, այսինքն այսպես թե այնպես չմասնակցությունը եւ մասնակցությունը իր ազդեցությունը թողնում է։ Այստեղ շատ կարևոր է այդ ծուղակը չընկնել, ու ամենակարևորը ես խորհուրդ եմ տալիս, եթե նույնիսկ չեք կողմնորոշվել օրինակ ում եք ընտրում, իհարկե մենք ունենք բավականին շատ ժամանակահատված եւ քաղաքացու տեսանկյունից բարեբախտաբար միայն պաշտոնական քարտարշավով չի մեկնարկած, որովհետև եթե պաշտոնական քարտարշավը մեկնարկում է մայիսի 8-ին, բայց մենք տեսնում ենք արդեն դրսում քարտարշավը մեկնարկել է ամիսներ առաջվանից, այո, այսինքն իրենք բավականին երկար ժամանակ են ունենում բոլորը ծանոթանալու քաղաքական ուժերի հետ։ Կարող են հաղորդումներ նայել, կարող են դեմարդեմ հանդիպումներ ունենալ, չգիտեմ, բուկլետները կարդալ, ծրագրերի նայել, այսինքն բացառենք այն, որ չենք մասնակցում կամ գնում ենք օրինակ մեր քվեաթերթիկը վնասում ենք, այլ կենտրոնանք վրա, որ մենք պետք է որևէ մեկին ընտրենք, որովհետև եթե նույնիսկ եղած, հա, կուսակցությունից դաշինքներից որևէ մեկին չես էլ տեսնում որպես, հա, քո ձայնը տալու կամ արժանի կուսակցություն, դու ուղղակի փորձիր բացառել, այսինքն եթե ինչ որ մեկը կա, որին որ կատեգորիկ չես ցանկանում քո ձայնը տալ, գոնե այդ բացառման հիմքով դու ամենաքիչը ում չես սիրում, որ այդպես փորձենք, այո, մասնակցությունով մենք խորհրդանում ունենանք ոչ թե օրենքով սահմանված 3 նվազագույն քաղաքական ուժի տեղ խմբակցության, այլ իրոք մենք ունենանք այդ բազմակարծությունը, պլուրալիզմը, որը որ ժողովրդավարության ի վերջո ամենակարևոր հիմքերից մեկն է։ Եվ ես միշտ նշում եմ, որ եկեք չմոռանանք մեր սահմանադրական կարգով, կառավարման մոդելով մենք պարլամենտական պետություն ենք։ Բացառությամբ իհարկե սուպեր վարչապետության որոշակի լիազորությունները, այնուամենայնիվ այսօր քաղաքացին իր պետության մեջ հիմնականում 2-3 ընտրության է մասնակցում, մեկը ազգային ժողովի ընտրությունների, մեկը տեղական ինքնակառավարման եւ մյուսն էլ եթե հանրաքվեներ են տեղի ունենում։ Այսինքն դրանով մենք հասկանում ենք, որ պարլամենտարիզմը այս պետության կարևորագույն ինստիտուտներից մեկն է։ Ես կուզեմ, որ մենք վերջում խոսենք քաղաքական ուժերի պատասխանատվությունից եւ նաեւ մեթոդաբանությունից ընդառաջ ընտրություններին։ Իհարկե քաղաքացիական հասարակության դերը շատ կարևոր է եւ շատ ուրախ եմ, որ ծրագրեր են իրականացվում ընտրողների հետ, հատկապես երիտասարդ ընտրողների հետ։ Քաղաքական ուժերը ինչ եք կարծում, ինչ
իրենց առաջարկներ այս պահի դրությամբ իհարկե այո 2 ամիս դեռ կա նույնիսկ մինչև պաշտոնական 1.5 ամիս մինչև պաշտոնական քարոզարշավ մեկնարկը, բայց ակնհայտ է որ իրենց մեսեջները արդեն վաղուց փոխանցում են եւ ես նկատեցի այդ նույն IRI հարցման շրջանակներում կարծես թե քաղաքացիական պայմանագրի դեպքում ամենահասկացվածն է առաջարկը ընտրողների կողմից այսինքն ընդդիմադիր կուսակցությունների առաջարկը կամ անհասկանալի է ընտրողներին կամ ընտրողները այդ օրակարգը ովքեր որ հասկացել են չեն կիսում տպավորությունն է դա թե իրոք այդպես է դա այդ արդյունքներով որովհետև ես հիմա սա ոչ թե որպես ինչ որ մի ուժի քարոզ այլ որպես սոցիոլոգ եւ վերլուծաբան նայելով թվերին հասկացվածություն կա քաղաքական ուժերի օրակարգերի վերաբերյալ Տեսեք, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, եթե փորձում ենք առհասարակա դաշտում արդեն իսկ հայտ ներկայացած եւ հանրայինորեն հայտ ներկայացած քաղաքական, կուսակցությունների դաշինքների վարկագիծը ուսումնասիրել այս պայն ընտրողների հետ ինչպես են, մեսենջինգը տեղ հասցնում, կամ ինչ մեթոդաբանություն են ընտրել, այս պայն այո, շատ հստակ է, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության դիրքորոշումը իրենք ընտրել են օրինակ իրական Հայաստանի մոդելը եւ խաղաղությունը որպես իրենց կարգախոս, այսինքն իրենց ընտրազանգվածը շատ վստահ գիտի, թե ինչու են գնալու ընտրեն այս ուժին Մյուսների պարագայում դեռևս մի քիչ շատ տատանված է, այսինքն իրենք փորձում են իշխանությանը դուրս հանել որպես օրինակ դավաճանական պետություն, իշխանություն եւ մեղադրել օրինակ Արցախի կորստի մեջ, բայց չեն առաջարկում օրինակ իրենց օրակարգը Լավ, դուք առաջարկում եք իշխանությանը օրինակ որպես դավաճաններ, Արցախի կորուստ, դուք ինչ եք խոսում ձեր ընտրողի հետ, որպեսզի ձեր ընտրողը հասկանա, երբ որ գա ձեզ ընտրի, որ 5 տարի, ինչ եք կառավարելու, ինչպես է կառավարվելու։ Օրինակ, երբ որ մենք ասում ենք այս ընտրությունների չմասնակցությունը առաջացնում է օրինակ լեգիտիմության ճգնաժամ հենց իշխանությունների համար, անկախ նրանից, որ իրենք հստակ ինչ որ բան են առաջարկում, որովհետև կարող են օրինակ իրենք ընտրություններն անցնել լեգալ բայց չլինել լեգիտիմ, այսինքն իրենք չեն ներկայացնում հասարակության մեծամասնությունը, իսկ հասարակության մեծամասնությունը գտնվում է ապաթիայի մեջ, որովհետև օրինակ հենց այդ նույն ընդդիմությունը դեռ չի հասցրել իր մեսենջինգը, թե իրենք ինչ են առաջարկում, եթե օրինակ վերցնում ենք տնտեսական մոդելը, ապա ինչ տնտեսական մոդել ենք առաջարկում, եւ այս պարագայում, ինչպես գիտեք, մեր ընտրությունները միայն Հայաստանի համար կարևոր չեն, նաեւ աշխարհակաղակական գլոբալ տարածաշրջանային փոփոխությունների ֆոնին են կարևոր օրինակ մենք գնում ենք դեպի արտաքին վեկտոր տանում ենք դեպի արևմուտք Եվրոպա, թե մենք շարունակում ենք տանել դեպի Ռուսաստան, թե հակառակը փորձում ենք բալանսավորել։ Օրինակ ինձ բավականին շատ ուրախացրեց հարցումներում հենց այս հատվածը բլոկը, որտեղ որ բնակչությունը 50%, այսինքն չկար որ 50% օրինակ ցանկանար, բացառապես դեպի Կրեմլ արտաքին վեկտորի ուղղությունը կամ 50% դեպի Եվրոպա, հիմնականում 40-ից մոտավոր մինչև 50%, բայց կար բալանսավորում, այսինքն օրինակ առաջին տեղում այն էր, որ մենք արտաքին վեկտորը ուղղում ենք դեպի Եվրամիություն արևմուտք, սակայն հարաբերությունները շարունակում ենք պահել Ռուսաստանի հետ, եւ երկրորդ տեղում էլ կա, որ փորձում ենք եւ Ռուսաստանի հետ հարաբերությունները, այսինքն որևէ մեկի ուղղությամբ արտաքին վեկտորը չենք փոխում, երկու կողմերի հետ էլ բալանսավորված քաղաքականություն ենք վարում։ Ինչը իհարկե շատ է ուրախացնում, որովհետև սա ամենաաշխատողուն մեթոդն է փոքր պետությունների համար, որոնք օրինակ ունեն իրենց օրինակ սեփական արդյունաբերությունը, չգիտեմ, արտահանման եւ ներկրման այդ տոկոսների հսկական տարբերություն չկա, մեր նման հասարակությունների պետության համար բալանսավորման քաղաքականությունը լավագույնն է։ Ես անչափ ուրախ եմ, որ մեր հասարակությունը դա կարծես թե հասկացել է ու փորձում է դիրքորոշումը ցույց տալ։ Իսկ հիմա մեր քաղաքական ուժերը, որոնք որ այս բան հատկապես ընդդիմությունը, օրինակ լսում ենք ինչ որ միութենական պետության կազմ են ցանկանում մտնել կամ օրինակ չեն ցանկանում շարունակել են օրակարգը, որը որ տվյալ իշխանություններն ունեն, բայց դուք պետք է նաև հաշվի առնեք, թե հասարակությունը ինչ է ցանկանում, ինչ է պահանջում։ Եվ ամենակարևորը նորից եմ ասում, ընթացիկ աշխարհակական գործընթացներում ճիշտ դիրքավորել, բալանսավորել։ Իսկ ընդդիմությունը հիմա եթե կարողանում է իր խոսքը լավ տեղ հասցնել, բայց իհարկե առարկայական առաջարկ իրականացնել։ Ու խոսքը ամենևին նրա մասին չէ, չգիտեմ, օրինակ ստեղծելու ենք X քանակով աշխատատեղեր։ X քանակով աշխատատեղը կարող է X քանակի մարդկանց մեն հետաքրքրել ու իրենք դեռ չգիտեն այդ X քանակի մեջ իրենք են լինելու այդ թիրախիտ X քանակի, թե ոչ։ Հստակ տնտեսական մոդել ցույց տվեք, օրինակ, կամ խաղաղությունը։ Շարունակում ենք օրինակ խաղաղություն պատերազմ թեման վերցնում ենք, դուք շարունակելու եք ձեր սեփական խաղաղությունն եք վերելու, թե եղած օրինակ կարգն եք փորձելու պահպանել։ Այսինքն սրանք
պարզ երկխոսության ամենաէլեմենտար են միջոցները, որ իրենք իրենց քաղաքացիներ պետք է արդար լինեն։ Ու ես ձեզ ասեմ, Հայաստանի էլեկտորատը ընտրազանգված է բավականին խելացի, այն իմաստով, որ իրենք կարողանում են տարբերակել որն է օրինակ բաժակաճառ, որը կոնկրետ քաղաքական, իրատեսական գործ, այսինքն ընդդիմությանը միակ կարող ենք ասել բանալին այնտեղ կլինի, եթե ինքը պարզապես արդար լինի ընտրողի հետ։ Եթե նույնիսկ այլ մտքեր ունեն, թող դա ուղիղ ուղղակի ասեն ընտրողին, որպես ընտրողը չլինի մոլորության մեջ։ Ու հենց սա է բերում էլի չմասնակցությանը, իշխանությունը գիտենք ինչ է ասում, ընդդիմությունը չգիտենք ինչ է ասում, ու իրենց երկուսի արանքում այդ բևեռացված քաղաքական համակարգում ընտրողը ինքը մնում է որոշում է, որ լավ, ես իշխանության կողմնակից չեմ, ընդդիմությանն էլ չեմ հասկանում ինչ ասել, ուրեմն ես կմնամ տանը եւ չեմ մասնակցի։ Այսինքն մենք այս քաղաքական պայմաններում ինքներս ենք նպաստում քաղաքական ուժերը եւ բողոքում են մասնակցություն եւ իրենք նպաստում են, որ այս չմասնակցությունը ավելի մեծ տոկոս զբաղեցնի։ Շնորհակալ եմ շատ, Տիկին Ղազարյան, մենք շատ կարևոր մեսիջով ավարտեցինք, իրականում կարծում եմ, որ մեսիջները պետք է լինեն հստակ, եթե իհարկե կա ցանկություն, որ ընտրողը գա տեղամաս եւ ընտրություն կատարի, այնպես որ մաղթենք, որ այդպես էլ լինի եւ գնալով գոնե ավելի հստակ լինի ընտրողների համար, թե ինչ են քաղաքական ուժերը իրենց առաջարկում եւ դրանից հետո կարծում եմ ընտրողը արդեն իր գործը կանի եւ կգնա եւ կքվեարկի։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։